բան ա հետաքրքրում։ Դուք խոսում եք արևմտյան արժեքներից։ Դուք խոսում եք այն մասին, որ Հայաստանի ապագան արևմուտքի հետ է, այդպես ենք, Եվրոպայի հետ է։ Չէ, ես կարծում եմ, որ Հայաստանի ապագան եւ մեր թիմն է այդպես կարծում, Հայաստանը պիտի կարողանա ներսում իր ամրությունը ապահովել բավարար, որպեսզի կարողանաս քեզանից ինչ որ բան ներկայացնես, հասկանում եք, որպեսզի քեզ չգան, այսենց դիմացը թուղթ չշպրտեն ու չասեն, էսա ստորագրի, տարբերակի չունես քննարկելու։ Մենք ուզում ենք, որ Հայաստանը իրա ինքնուրույնությունը կարողանա վերականգնի, դրա համար պետքա, որ քո ներսում ոչ թե մի հոգի որոշում կայացնի ու իրա բուռն ֆանտազիաներով կամ իրա հիվանդագին ֆանտազիաներով կամ իրա անձնական շահագրգռվածությունից ելնելով ինչ որ գործողություն անի, այլ լինի համակարգ, որը կզսպի այդ պրոցեսը, որը կկարողանա կոնտրոլ անի, որը թույլ չի տա մարդուն, ով ուզում է լինի, լավագույն դրդումներից, այսպես ցանկություններից դրդված, չկարողանա ինչ որ գործողություն անի, без կոնտրոլն է։ Այսինքն մեր պատկերացմամբ մենք պիտի փոխենք սիստեման նենց, որ համակարգ լինի, որը կոնտրոլ կանի մի հոգուն։ Այսինքն չունենա ամբողջական ուզուրպացնելու, ամբողջ իշխանությունը ուզուրպացնելու հնարավորություն։